Çakan göstermesin de sağlıklısı. Çünkü biz anda kaldı. Yani Toskan yayın yemeği de. Tam atayına gidiyorlar. Cuma çiğen. Toskan yayın buruşa gizlergasını verdim. Arapça ayıcan artık yani yeter haber için dedim ki ne potansiyel eski ayakanı yemin potansiyel ile vurdum. İzrail'e haber için dedim ki ekkümüne hiçbir İzrail'e başkan atarımızı bir hafta başkan atarımızı kenarsın. Yev yemeği etkabat sürebilir samazayla gide araçını eyapes metatsırlı Hayastani deyler yev herine kutunu mücaz gayet asparızım sap hastı anetkeli. Եվ երկրորդ հետևանքներ շատ կան, ես կարելի նշել նաև դրանցից մեկը, որ ակնհայտ է, որ Հայաստանը իրապես ավելի արժևորվեր հենց Ռուսաստանի համար, իսկին Հայաստան, Ռուսաստան հարաբերություններն ասիմետրիա, որ կար և կա, իրապես փոքրացել է հիմա, իմ հնարավորությամբ. Այստեղ հարցեցին կոնկրետ ինչ կտա այս փաստաթուղթը Հայաստանի շարքային քաղաքացիներին, ինչ կավելացնի նոր տարվա սեղանին, նյութական իհարկե ոչինչ չի ավելացնի, երկրորդ խոզիկ չի ավելանա իհարկե, բայց երկու հանգամանք կա, որ առաջինը սա նոր հնարավորություններ են, հենց Հայաստանի քաղաքացիների հետ կապված, և երկրորդը սա մի փոքր ավելի անվտանգություն է Հայաստանի հետ, մի փոքր ավելի շատ անվտանգություն։ Կարծում եմ Հայաստանի իշխանությունները առանց հապաղման պետք է սկսեն այն ռեֆորմները և այն պարտավորությունները, որ ունենք ստանձնել եք այս համաձայնագիրը ուսումնասիրելով, դրանով ոչ միայն կդյուրացնենք վավերացումը 28 ԵՄԱ-ընդհանուր կողմից, ինձ տարբեր երկրներում տարբեր է ձև ինչպես պետք է, երկրներ կամ որտեղ խորհրդարանով պետք է անցնի, երկրներ կամ որտեղ կառավարություններով, և երկրորդը մեկ առաջ անցնելով ասեմ, նման քայլեր կատարելով կլուծենք նաև փորձենք լուծել մի շատ կարևոր խնդիր մեր համար, թե ոչ այնքան նյութական, ինչքան քաղաքական, վերադառնալ նորից Միացյալ Նահանգների 1001-ի մարտավոր հարաբերների ծրագիրը, որը ասել հիմա հաջորդ տարվա ընթացքում առաջինը պետք է շարունակել ակտիվ արտաքին քաղաքականությունը, չի կարելի կանգառնել, մանավանդ որ բավական նոր պարտություններ կան և նախաձեռնողականությունը պահպանելու և ավելացնելու պետք է շատ ճկուն գտնվել մի քանի բևեռների միջև խուսանավելով և մի քանի բևեռների միջև շարժվելով, որոնք են այդ հակասությունները, որոնք բևեռները, որոնց հետ հարաբերությունները պահպանելով և զարգացնելով, որևէ դեպքում չպետք է դառնալ դրանց բախումների կիսակի։ Ռուսաստան և Եվրոպա։ Երկրորդ, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ։ Երկու գործընկերներ դանդաղ, երկուսն էլ չափազանց կարևոր։ Երրորդ, Միացյալ Նահանգներ Իրան։ Կոշտ քաղաքականությունը ներկայիս վարչակազմի և մեր հարաբերությունները Իրանի հետ և այս մասումները, որոնք ունենք։ Հաջորդը Իրան-Իսրայել հարաբերությունները։ Այդ երկու ուրեմն բևեռների միջև նույնպես Հայաստանը պետք է երկուսի հետ էլ զարգացնի, երկուսի հետ էլ հաշվի առնելով իհարկե այդ շատ սուր հակամարտությունը։ Ռուսաստան Ուկրաինա այս հակամարտության միջև ուրեմն շատ շափազանց կարևոր է Ուկրաինայի հետ ունեցած այսօր բարդ հարաբերությունները փորձել փոխել և փորձել համագործակցության նոր դաշտեր գտնել, այս իմաստով հենց ԵՄ-ի հարևանության քաղաքականությունը նոր հարթակ է Ուկրաինայի հարաբերությունների համար։ Ելիքան, բայց նրանք այն հիմնական խնդիրներն են, որոնք հաջորդ տարվա ընթացքում Հայաստանի արտաքին քաղաքականությունը պետք է լուծի։ Վերջում մի քանի տեսակետ